Բարեցես։ Բարեցես, Լիլի ջան, նարբեն էստեղա։ Պացիենտ է զննում։ Զննում։ Պացիենտի ի՞նչն է զննում, հետաքրքիր է։ Բերանի խորոճը, ատամները։ Նարբեն ի՞նչ չէր ասել, որ դուք կակազում եք։ Չէ, ես չեմ կակազում, ուղղակի որ նյարդայնանում եմ, այդ ժամանակ եմ սկսում կակազել։ Հասկանալի է, հիմա մի կողմ քաշվեք, ես պետք է ամուսնուս հետ զրուցեմ։ Չեմ կարող, կներեք։ Այսինքն, ի՞նչ է նշանակում չեմ կարող։ Դոկտորը արգելել է պրոցեդուրայի ժամանակ մեզ մարդ թողնել, ինձ համար արգելքներ գոյություն չունեն։ Հասկանալի է, հիմա մի կողմ քաշվեք, ես պետք է… Թողեք։ Այսինքն, աղջիկ ջան, դու աննորմալ ես լրիվ։ Ինչ ես գրկել այդ դուրը, ոնց որ կանգարում կանգնած ընկերոջ չտես գրկում։ Գիտեք, հիմա որ դուք ներս մտնեք, դոկտորը ասելու է, սա այն չէ, ինչ դուք մտածում եք։ Հիմա ես եմ իրեն փոխարեն ասում, սա այն չէ, ինչ դուք մտածում եք։ Ինչ է կանոն, բժիշկ ջան, բանա պատահել։ Պապա, հավա չի պատահել, տիկին, հիմանում եք, ղալմաղալ մի աղետ իրավիճակա, պատկերացեք ոնց որ հայկական եթերներից հնդկական կինոները հանեն, այդ տենց հիմի բան։ Բերանը բացեք, նստեք ու մի խոսացեք, խնդրում եմ ձեզ։ Բերանը։ Ահա։ Բայց գինեկոլոգի մոտ բերանը չեմ բացել։ Տիկին, եկեք հիմա բժշկական թեմաներով չվիճենք, հա, խնդրում եմ։ Նստեք, բերանը բացեք, խնդրում եմ ձեզի։ Մինչև չասեք ինչի համար է, բերանը չեմ բացի։ Տիկին, խնդրում եմ, նստեք, բացեք բերանը ու մի խոսացեք։ Մաքսիմում ինչ կարող եք անել, կարող եք ասել «Ա» ու «Վերջ», խնդրում եմ ձեզ։ Ասեմ ավելին։ Եթե դուք իմ խնդրանքը կատարեք, ես ձեզ կուղարկեմ լավ մասնագետի մոտ, այդ ամենը իմ հաշվում, իմ։ Լուրջ եք ասում։ Անկեղծ, խնդրում եմ, բացեք։ Բայց նայեք, հա, ձեր նման մասնագետ չլինի։ Գնամ տեղացնեմ, պարզվի, որ անասնաբուժ է։ Կին, բերան, բացեք։ Լսի, հիստերիկ ու հենց հիմա բացի ես դուրը, այլապես ոստիկանություն կկանչեմ ու այդ ժամանակ… Վանդակի միջին դու արդեն կասես բաց արեք դուրը, պարզակ ես… Ուրեմն ուշադիր ինձ ես լսում, հաշվում եմ մինչև երեքը ու ես դուրը բացվում ա։ Մեկ, երկու… Թամար ջան, ես քեզի խնդրել եմ, որ ոչ, ոչ… Վայ… Կյանք դու ես, ջիգեր դուտ եմ։ Հա, ինչպես տեսնում ես, ես եմ սիրելիս, ու քո վայրենի օգնականը, որ մի ժամա չի թողնում ես ներս կամ։ Ինձ տարեց տատիկ ես գում, որ կանգնած կարաոկեի դռան մոտ իր այրախ ու ծնընդ ինչ են թողնում մտնի։ Ինչ էիր անում ներսում ներբեր։ Ջիգեր դու որ ասի մասաժի անում, կհավատաս։ Կհավատամ, քեզից ամեն ինչ հավատալու ա, քո հոգին սև ծովի պես խորն ա ներբեր։ Ջիգերտեմ, իսկ կարող եմ հարցնել, ինչ ա պատահել, որ եկել ես հիվանդանոց։ Պատահել անարբե։ Ասա, ջիգերտեմ։ Գիտես, գնացել էի շորի կարնելու խանութ, ու գումարիս չհերիքեց։ Դու իմանում ես, դու պրոբլեմ չունես, ջիգերտեմ, դու խնդիր չունես, ասա, ինչքան քիչ ունես, ջիգերտեմ, ասա, բաբա։ 700 000 Ոգեցրես, ընդամենը 700 000 դրամ։ Ջիգերտեմ, 700 000 դրամ… Ինչ արժանի չէ, նարբե, արժանի չէ… Իհարկե արժանի ես, ջիգերտեմ, իհարկե արժանի ես, բայց բաբա, ես ուզում հասկանամ, եթե 700 000 դրամ պակասում ա, հեչորն ինչ արժի, բաբա։ Հա, ինձ էլ ա հետաքրքրում։ Իրան էլ ա հետաքրքրում։ Դե… 1 200 000 դրամ։ Ընդամենը… Լավ չեմ… Համարիք լավ չեմ… Մե բան տուրխում եմ։ Կոճակ թե հեղուկ։ Տարբերություն չկա, մե բան։ Իսկ ջրով թե առանց ջուրը։ Վայ ներվայնացա արդեն, այդ գումարը տուր, հետո այդ դեղը կխմես, նարբե։ Լավ, մի վարկան սպաս, բաբա, խնդրեմ, խնդրեմ, վերցրա, խնդրեմ… Հա, ապրես կյանքս, սիրում կողքի բաբա… Ես խես խնդրեցի, որ երազը ջրին պատմես, խնդրեցիմ… Հա, բա երկու ժամա ինչ եմ անում զուքը անում, երազս էի պատմում… Մյուս անգամ կգնաս ու կպատմես Արաքս գետին, որ ջուրը քշի տանի… Հայ, թուրքական սահմանում ա, ընդեղ ո՞ց եմ հասնելու… Ոչինչ, ես քեզ մեքենայով կտանիմ, դու գետին պատմի, որ տանի այդ զուլումը… Լավ… Բժի ջան, կարող եմ վերանս փակել… Հա… Հա, ամենը կողպեք, ինչ ունեք, չունեք, փակեք… Ոհ, ամաջա։
ուրդ գալիս է, մամի ջան։ Ինչ է։ Թե ոնց է մեր հարսը իրա ջանը ժշխում, հա։ Մեծ մամ։ Ջանա։ Ես ամբողջովին մխշված եմ թերթի մեջ և չեմ նկատել, թե ինչպես է Լիլյանը վարժանքներ կատարում։ Պապա, մե աչքը թերթի մեջ, հա։ Մյուսնե մեր հարսիկի հետևին, ճիշտ կարծես տրիպթիզ ակումբ է կարծելնես, կարող ամե թումանե տանես կոխեզ վարդիկը, հա։ Մեծ մամ, վերջացու պրովոկացիաների, ես արդեն հոգնել եմ քո իններից։ Հոգնել ես, որ ռադդ քաշի տու, հերս եք ես տնկվե, հա։ Ոնց որ ճյուղից եկած բարեկամ ելնես։ Ես էստեղ եմ անթարամի խնդրանքով, թե չէ արդեն վաղուց գնացած կլինի։ Այ մարդելի վիճում եք։ Պապա, իմ փեսենակ ուզեմ կվիճեմ, կուզեմ չէ, քեզ ինչ։ Դու իմանում ես, որ ես ես տան գլուխն եմ։ Արմի ջան, ճիշտ ասած ես մի քիչ կասկածներ ունեմ քո գլխի վերաբերյալ։ Գարսեվան, մի հատ ասա, որ իմ Լիլյան հիանալի մարմին ունի։ Գարսեվան, ասվեմ, մի հատ ասա, որ իմ Լիլյան հիանալի մարմին ունի։ Գարսեվան! Ասվեմ, ասա, որ Լիլյաս հիանալի մարմին ունի։ Նման պրովոկացիոն հարցեր ինձ մի դուր արբի։ Հետեղ ինչ նա պրովոկացիոն հարց։ Պապամ, հեծ կնի գտա պրովոկացիոն։ Անց հար դոշեր խաղաստու ոնց որ բախտա բերեմ, որ տղամարդ չեմ տածամ։ Բարդ, բայ կնիկ, իմ Լիլյան շատ ժամանակակից կինա և ես դեմ չեմ, որ ինքը իրա մարմինը մարզի։ Թե չէ, որ դեմ էլ լես ինչ պետք անես, հայվան, մեկո Լիլյան ոնց ուզում նենց ես վրաստանակալար։ Աբուրդ կորցրի, դա չխաժուներդ մի արա էլի զզվցրեցիր, դողեցիր։ Դա դու ինչ է շնչից վրա կանգնել, դնա մեքենայի մոտ գալիս եմ էլի։ Ոնց կասես։ Շեֆ, ասեմ, որ շատ ժամանակակից կին ունեք։ Հա, ապրես դե գնա։ Լավ։ Գործի ես է թում, մամի ջան։ Հա, գործի եմ գնում, բայց դու շատ մի ուրախացի։ Հեշ։ Հեշ, որովհետև ամբողջ տան մեջ ես թաքնված տեսախացիկներ եմ դրել։ Բաբամ, դու կդնես։ Հա, որ հանկարծ իմ Լիլյային բան չասես և ոչ մեկդ բան չասեք։ Եթե իմանում ես, եթե որևիցե մեկդ բան ասում, ես իմանում եմ։ Բաբամ, դու արագաչափել կդնես, հա, որ ամենից դու գանես։ Իմանում ես, այդ ամենը մարդու սիրավունքների խախտումը։ Փոխ, խախտումը, խախտումը, խախտում չի, իմ Լիլյայի առողջությունը ավելի կարևոր է, քան քո ասածները, եղավ։ Գարսեվան! Էի։ Ասում եմ, Գարսեվան ջան, այդ թերթերը կարդում ես անընդհատ, կարդում ես, այդքան փող ես տալիս այդ թերթերին։ Այ մարդը մի հատ պլանշետ առ ու ամենը կարդա էլի։ Ոչ, շնորհակալի մարմի ջան, ինձ դուր է գալիս թղթի հոտը։ Իմանում եմ, իմանում եմ, դու հոտ քաշել շատ ես սիրում։ Մեծ մամ։ Ճանո։ Վերջ, ես այլևս չեմ կարող տանել այդ քո խոսքերը, ես քեզ բոյկոտ եմ հայտարարում։ Ես հայվան չի իմանում, որ ես վաղուց եմ իրան բոյկոտ հայտարարը։ Այ կանիկ դեմ մեկ հիչ կարգին խոսել է այդ մարդու հետ, վերջի վերջո քո մեծ պեսանա։ Պապամ, դու ինձ կյանք մի սովորացրու, հա, յալլա գործի։ Քո հետ անիմաստ է խոսել է, այ մարդ մեկ հիչ սուտ։ Գնացին։ Արա չոպել ես ինչ ախմախարաղ էր, արա գլուխս պայթում է, կալավա տրիս չիտ։ Բա, այդ առաղից չէ, այդ դդում գլխից հտա, պայլակ։ Լավ առաղը տենց հատկություն ունի, որ մտնում է
մարդու գլխի դադարք տեղեր է ու ցավացնում է։ Դու դու ինչ ես հասկանում արաղից, այ հոգնած բիծա։ Սաղ կյանքը տացի տոն ես խմե այլ ադիկալոն։ Են չոր կորժիկով էլ զապիվատ ես արե։ Դրա համար են ուղեղը ցնդել է, ցնդել։ Ացետոն չէ, բայց նեղ վախտերս ադիկալոն եղել է, որ ներմուծել եմ։ Ճիշտ է, շատ ավելի լավ կլներ, որ այդ թվերին այդ ադիկալոնը կարանայի Հայաստան ներմուզեի, ոչ թե ստամոքսս։ Արաբաց մունդար բաներ, գիտես, գխտում էի Բեռնիսս ֆրանսուսկի ադիկալոնի համար գալի։ Քեզ մենակ ներմուծելու բան էլի, հայ որ գրամոլ։ Այդ վաղ պետք է հոզին պատչեիր, որ համը բերանը մնար, քեզնից չբաժանվեր։ Հարագյադա, ես հակից սարոշկե, դուրս գալեմ, հանի հակնենք։ Տանք ես սարոշկես, բայց ինչ արդ դու էլ իմը կհակնես։ Դու քո ոչնոց սարոշկեն են չի սապետ, արա, հենց էտի հակնեմ երկրորդ օրին ինձ կտանես սուր վարակի ջիվանդանոց։ Հենա ոչինները վրեն ման են գալի։ Արա դու այնքան քծիպ ես, որ աշունը քեզանից տերև ուզեն չես տա։ Ես եմ քծիպ, հա։ Դու իսկ կոգամ քծիպը դու ես, որ այդ քաչալ գլխիդ մի հատ ճանճա կանգնում, այդ ճանճից ուզում ես արենդի վարձ վերցնես, փող եկալես։ Դու այնքան քծիպ ես, որ կոշիկ ես առը միթայի հակնում ես, մյուսն էլ պահում ես, որ չմաշվի։ Ես արդեն դիլ ուրա չի երևում։ Արա ու մետրոյի շոֆեր չի չերևա, հեն անդեր վերընգած իր ախմախ մտքերն ա գրում, որ քեզ դյութի։ Ինչ անի։ Որ քեզ դյութի, այ անգրագետ, որ քեզ շլացնի, որ քեզ գայթակղի, որ գրգրի երևակայությունդ, հասկացա՞ր։ Բայ դյութ եմ քեզ փայլակ, ինչ կան ախմախ բարկը քեզ ինձ էլ նմարա, աշկիս տրակտորի հայկական անվանումն էլ ես դու գունարել։ Թե իմանաս ինչ լավ է բան է արաղը, դեղը ձերդ քաշի, դու կծախես տուն ու տեղը ու մաղը, թե իմանաս ինչ լավ է բան է, եպա սատկելու ես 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 հոգնած բիծեմ, որ ներվերս չկայկայի, որ իմանաս ինչ լավ բան է արաղը, զարը մար։ Տունը վաճարում ենք կահույքով, ամեն ինչով առնում եմ։ Գուցե նայեք, սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Այստեղ էլ ամեն գիշեր բարիշում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամամարացի են, հանել ենք, հետ ներսենք, տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ։ Առնում եմ, առնում եմ, առնում եմ։ Անդարամ, ժամանակն է, որ մենք տուն վերադառնանք։ Ես այլևս մեծ մամմեի կտանքներին չեմ կարող դիմանալ։ Այդ կինը ուղղակի ահաբեկում է ինձ։ Գարսևան ջան, հասկանում եմ, ոչ մեկիս համար էլ հեշտ չի, բայց ես դժվարին պահին քարբի կողքին լինել ոչ իհարկե այնպես, ինչպես չինովնիկներն են ժողովրդի կողքին։ Անդարամ ջան, ինչքան ասեմ, Ալբինն արդեն երեխա չէ, դա հասկանալ է պետք։ Նա իմ եղբայրն է, ես չեմ կարող նրան մենակ թողնել։ Բայ իմ մասինով պետք է մտածի։ Ուզում ես այստեղից ինձ միանգամից գժանոց տանեն։ Ինչ ասեմ Գարսևան ջան, լավ կլիներ, որ իմ նման մի քույր դու ունենայիր։ Ստենցի օծի նման նայում, լեզու ցույց չտաս, կվախանամ։ Լավ եմ անում, հերիք չի խեղտ Գարսևանի կյանքը ուտես։ Այդ հալա ես եմ ճանքն ուտում Գասվերանի, հա։ Այդ որ մտել այն քնել ասենյակ, այդ որ գզրոցս բացել ա, իմ ամեն ներքնաշորներս խարդել, հալա մտել ես եմ ճանքն ուտում, հա։ Լավ էլի մեծ մամ, քեզ հազար անգամ բացատրեցինք, դու էլի նույնն ես շարունակում, չի կարելի չէ։ Անդարան ջան, ես էլ չեմ դիմանում այդ աղջկան, ասել են դուրս չի գալի այդ աղջիկը։ Մեծ մամ, ես էլ կուզենայի, որ Արբին մի լավ ընտանիքից հալալ կատնակեր աղջիկ ուզեր, բայց դե հիմա սրան ա ուզել, ինչ անենք, ինչ կարող ենք անել։ Թոխոպսան ռադանի, մեկ կարգի, նորմալ կնի բերի տուն։ Դա հնարավոր բան չի, դու Արբին լավ գիտես։ Դա չգիտեմ, ճիշտ կարծես իրամ, էշ մեծ պապեն են լի, են էլ էլ տենց, էշի նման իրա էշը կշում էր, ճիշտա գոնե մեկ-մեկ աչ էր քաշում կանգնում իր, ես մեկ է, ոչ արագա չապից ավախում, ոչ տեսագրող է դուրբիններից, էշի նման սենց գնում է,
բազավազը որ ես ունեմ, հա? Բայց ատենցի հարսեմ երազում։ Դե հիմա պիտի համակերպենք, ուրիշ ինչ կարող ենք անել։ Կամ ինձ ես տնից երկու ֆոտով կհանեն, կամ էլ են հարսին։ Դե, Ժամը քանի՞ս նա փայլակ։ 6-ը։ Քո ժամանակը լրացավ ավտանդիլ։ Կամ հենց հիմա ասում ես ոնց եմ արագի մեջ փող բռնում, կամ էլ մի այլ ֆոկուս ես անում ու տնիցս անհետանում ես։ Մի հատ բիզնես գաղափար ունեմ։ Անենց փողի տոպրակ գաղափարը, որ ասես իրան իրեն փողը գալիս մտնում է ջեբդ։ Եկեք նստեք։ Նստեք, նստեք։ Նստեք, մանամասը քննարկենք։ Նսի քերի ջան։ Արա ռիսկով էլի փայլակ։ Ուրեմն գիշեք այն կապուտ գծերի գաղափարը։ Մորացանք։ Ուրեմն նայում եք ձերիս։ Կանաչ գծեր։ Չո։ Ավտանդիլ, կարող ես փոքր ժամանակ գլխի վրա գցել են գետին վրեքներս խաբար չկարա։ Ինչ ես կպել այդ գծերից այդ դանդուր։ Այո, քերի ջան։ Այդ որ ասեցիր, մանկությունը միանգամից եկավ աչքիս առաջ։ Հարա գցել եմ։ Ճիշտ ես ասում, ու ինեն մի քանի անգամ։ Ինձ դողացնողը Վարսիկ տատս էր, ձեռից էլ պարալիչ։ Ու ամեն անգամ սաղի բրդվելուի կողմ ասում էր, «Էս երեխու ես կլողացնեմ»։ Ու մերս գիտես հետո ինձ ինչ ասեց։ Ասեց, «Բալես, քեզի ամեն անգամ լողացնելուց այդ տատդ մի քանի անգամ գցում էր գետին»։ Բա։ Հա, հա, այդ ջադու սաղիս ինվալիդ սարկեց։ Ինձ էլ ամեն երկու անգամ գցել։ Լավ, լավ, դրա վախտը չի փայլակ։ Միտքը շարունակի Ավտանդիլ, մենակ կարճ ու կոնկրետ։ Մենք քո զալային չունենք։ Ուրեմն ուշադրի լսեք։ Մենք մտնում ենք մարդկանց տները ու տների մեջ կանաչ գիծ ենք քաշում։ Յանի ո՞նց։ Արա յանի ոչինչ։ Մտնում ենք մարդկանց տան մեջ կանաչ գիծ ենք քաշում ու ասենք հիմի դու նստած ես։ Ցավը տանեմ։ Ամեն ժամը 100 դրամ։ Ախպերս, պատկերացրու ինչքան շատ նստեն, այնքան շատ փող կմուծեն։ Հա, վատա գաղափարը, քերի ջան։ Արա, այդ դուրեք, քեզով կթողի որ գաս իրան տան մեջ ինչ որ գծեր քաշես, հետն էլ փողով է գալիս։ Բայ իրանց թողել են որ գան մեր տան դեմի փողոցներում կարմիր գծեր քաշեն, հա՞։ Քեզ հարցրել են օրինակ, հա՞, քերի, ասա։ Լիշնի մեզ չեն հարցրել։ Փայլակ դու, ասա, քեզ հարցրել են։ Որ ասեմ, հարցրել են, կհավատաս։ Արա վերջացավ, իմ ասածն էլ էտա։ Չէ, Ավտանդիլ, դու լրիվ խառնում ես։ Քո ասածը անիմաստ բան է։ Չհասկացա, այդ որ իրանք եկել են այդ կարմիր գծերն են քաշել։ Դրա մեջ իմաստ կա։ Դու իմաստ ես, մեզ քերի ջան, արա խոսած եք էլի։ Այ իմաստ չկա, փողոցը փողոց է, կարմիր գիծը քաշել են, փող են շինում մարդիկ։ Ահա, մերնեմ են գուն ջանին։ Իմաստն էլ այն է, որ մենք եմ մտնենք իրանց տան մեջ, կանաչ գծեր քաշենք, իմաստն էլ այդտեղ իմաստավորենք։ Հա, քերի ջան, վատ գաղափարը ասա էլի խոսա։ Գաղափարդ լավն է, բայց մեր հակով չի։ Վեշմեշո գտավակի ու հայդա։ Ահա, դավայ, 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 դավայ։ Դա։ Բաստոն ընտենց էլի քերի ջան, հայլակ ջան։ Ինձ իմ նման համով մարդուն տանից անում եք։ Լավ, բայց ուր գնամ ես։ Ռուսական մի հատ իրեք տարանին լավ բարկա։ Այդ բարը մտքում է տասա, հուկությունը բռնի ու գնա ախպեր ջան։ Հա։ Հայլակ, դու ինչ կարծիք ես։ Ես քեզ ոչնչով չեմ կարող օգնեմ։ Դու մեր հույսերը չարտարացել իր Ավտանդիլ։ Դա հարց չկա։ Պրոբլեմ չունեք ձեր ջանին մերն։ Ես հիմա ստեղից վեր կգնամ ու պրյամոյ կգնամ ռոզիստում։ Ինչ ասիր արա։ Ինչ որ լսեցիր քերի ջան, ասում եմ ես դեից կվեկանում ու կգնամ պրյամոյ ռոզիստուն։ Իմիջայնուց ասեմ, ես որ եկա, ռոզս ինձ մակարդակով դիմավորեց, այդ կնիկ խառնվել էր, անենց համով բան է սարքեց, նստեցինք, իրար հետ կերանք, խմեցինք, հլը քո անարժան կենացել ոտի վրա խմեցինք։ Ու գիտես է դրանից հետո ինձ ռոզս ինչ ասեց, ես իրա ջանի մերեմ, արա աղա կնիկ է էլի, ասեց, Ավտանդի ջան, դու այնքան բարի, այնքան հետաքրքիր ու ցից ժիզնե ռադստի մարդ ես, որ քո նման լինեին մեր էս բոլոր բարեկամները, աշխույս մի վարկյանում է հետ էին դումել։ Քո արև դենց ասես, հələ վերջում գիտես ինչ ավելացրես, ասես դու արխեին գնա, ու եթե հանգած քերիդ իրա տնից քեզ դուս կանի,
մի վարկյան չմտածես։ Վեր կազու պրեմոյ արի մեր տուն, այդ են ծեր ասեց։ Սուտ ասում, ճապալ, մի ավատա։ Դուր է լրվի տեղը տարա։ Եթե տենց բան ասե, ուրեմն էդի շանսա։ Իմ արեպ քարեպ տենց էլ ասեց։ Չես ավատում, հերախոս վերսու, վերսու հենց հիմա զանգի, զանգի։ Դենց ասում ես, հա, լավ, մի քանի օր էլ կեզ լրվցրա մեր տունը, մինչև որոշեմ կեզ ոնց եմ ապտագործելու։ Այդ էլ քո խաթեր է մնում, հա, քերի ջան։ Հա, ոնց որ դու ես ասում, այնքան կլրվեմ ու մենակ քո տրամադրության տակ, ոնց ուզում ես օգտագործի։ Լավ։ Так. Ага. Չարբախցի լաուրիկ 11000 դրամ հարաշո էսել են քանում 24000 դրամ Ուժմնի Յուպիտեր այ մը չի հասկանում ինչի դա պետք է ցինլի ճուլկերը այ մը այ քիքին գնա այ ճուլկերի փողով մտրի դրասվալը դզինու արի ստեղից պակոպքի կարա Потом кто? Это Вамиру, Педош. Что? Дош, кисо. Дош, кисо. Так. Угу. Хисун хинг. Хазар драм. Да, Диана. Я сверчат среди коровам, гна. Конечно, милая моя. Аж ты муша, ханги с гнату. Ладно. Джана. Из хану ты дарчес пакель. Карина, чьи ере? Вор чем пакер? Конечно, нет. Нора пранкес та цель. Нет, совсем наоборот. Лик а пранк дурсем твел. Эс нисья такиц хакнавогнернен. А пранк танумен, байц минчев хима пога чем берел. Мам, искес чем хаскам. Ду эт мартка цинк эт хамозуме зоро ворко а пранк харне. Искес там гнумес иранц етевиц, вор гумаре тет вера дарцнен. Эт ес унгнумен нранц етевиц. Сатени киндер, вочмек чика цели, так целю, как кцем. Оставить все разговоры, значит так, это бизнес. Бизнес, это тонкий бизнес, понимаешь? Петки у Саньки Хакарак уху тям лохал, петки чекунинел. Иногда жуптерес, иногда чору купит. Вот писи бизнеса процветать, а не понимаешь? Изгду, Джаночка, ду петка соборес, уша вивьеры, собори, вот писи. Ես ամենիչը մամայի առած դրած ու տիրություն անես։ Ես հազիվ սերոպիկին կարողանամ տիրություն անում։ Հիմա սերոպիկը ինչ արե։ Սլուշ, կարող եմ մտել ես տուն ու այդ աղջկա հետ բռնացրել ես, ու ինքնել ասել ա, մամա, չէ, չէ, մամա, եթե ինչ որ դու մտածում ես։ Մամ, կլինի քո նիսի այդ ցուցակը իմ ներվերի հաշվին չհաշվես։ Դա, конечно. Ладно, всё, всё, всё. Тогнули мы с Хашиным. Я так думаю. Кореля, сурч хмель, я хосэк. Малик джан, сурч хмель? Хамон джан. Ты уремен дир. Чеш норакалем, чем узом? Дир, не гават сурч дир, мамулечка кахами. Մամա, խր առանց քնյազի շատ դժվար է։ Ես մենակ չեմ կարողանում Սերոպիկի հետ։ Ինքը օրորի ավելի բարդ ու անկառավարել է դառնում, իսկ տան անդամներին ոչ մեկին չի լսում։ Ախր գոնե դու պիտի ինձ օգնես։ Ինչը վերաբերվում է Սերոպին, ես քեզ կօգնեմ բնակարանաբար, այդ պրոբլեմ։ Իսկ ինչ վերաբերվում է այդ չկայացած խոպանչին, նրա անունը այլևս ինձ մոտ չտաց։ Баймаура пингвина. Пингвинова. Сила пика, жена моя. Мамка, это не ава, что лучше хосел? Инчи, твоя мама джерикная, да? Да, джерикная. Ладно. Сатаник секрет. Это не всегда секрет, только для тебя. Я тарцу инчи мутацила. Я сама скажу. Уремам петки. Айт. Աղջկա մոր հետ հանդիպեն եւ լուրջ խոսենք։ Մամ, ինչեր ես խոսում։ Ախր իրենք երեխա են ընդամենից։ Լավ է չազեցի, մի հատ էլ տանենք մատանի դնենք մատին։ Չի, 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 մատանին դեռ շուտ հտտիշտո։ Մի հատ, ա, լիվչկա, մի հատ տումբանչկա եւ մի հատ կուպալնիչկա։ Դե լավ, մի լավ բան կվերցնենք դրա մոր համար։ Իսկ չաղո, յա, չգիտես։ Ես գնացելով։ Ես բասի խանդը կփակեմ, մի քիչ գնա։ Վերջ, ես գնում եմ, մամա։ Երեխոն պիտի վերցնեմ։ Ախ, девочка моя,
Завтра утром ты опять ко мне вернешься, дурочка моя. Ուր են գնում։ Սկզբից կենտրոն, հետո մեր տուն։ Լիպա! Դիք է Ռոզա։ Այ! Կանգնեցրու մեքենան, կանգնեցրու, ես իշնում եմ։ Հասեք, ժողովուրդ, օգնեք, սպանում են, ժողովուրդ, օգնեք, սպանում են։ Այդ ինչ ես գոռում, այդ հանգստացի, ինչ ա պատահել։ Ուզում ես ինձ սպանես, այ լանդակի մեկը, տաքսիսի անվան տակ, ինձ նստացրես մեքենակ, որ սպանես ու տարես մի խուրտեղ թաղես, հա։ Ես դու ինչ ֆանտազիա ունես, հորս սարեմ։ Յա, բասուրը, այդ ասում եմ, բասուրը, բա դուրը, եթե չես ուզում սպանել, դուրը չես փակել, հիմի ես կզանգեմ ոստիկանություն, կգան չես կբռնեն կտանեն, վայ մերա մամա ջան։ Ում ուզում ես զանգի, բայց մի հատ ինձ լսի նոր, այս մեքենան տաքսի սերվիսի մեքենա է, ես տաքսիստ եմ, ու իմ մինիմալն էլ վճարի, հասկացար։ Այդ ղայիշ մինիմալ, ես մինիմալ չի, ես կրիմինալ եմ, ես քեզ չեմ հավատում։ Հայկը դի կանգի լինեի, սարև եմ երդվում, հիմա հավատում ես, դու գիտես, որ իմ երեխու արև ես չեմ երդվում։ Ուզում ես ասել, որ դու պատահական ես, հա, եկել այստեղ, հա, ուրեմն ես զանգել եմ տաքսի սերվիս, իրեկել քեզ են, հա, ուղարկել։ Հա, անկեղծ, որ իմանայի դու ես, հաստատ չէի գա։ Ստեղ են ասել էլի, ինչից փախնում ես, գալիս ծծում ա դեմդ։ Ոյ մամա։ Ահա, ճիշտ են ասում Զոնկաս ջան։ Այ այդ մեկը չեղավ Լիպարի ջան, ես քեզ համար վաղուց զոքան չեմ։ Լավ, լեզվի սայթակում։ Լեզվի սայթակում, տաքսիստի խորտակում։ Ինչ անեմ, հիմա ուրիշ մեքենա կանչեմ գնաս։ Չէ, Լիպարիտ, ավելի լավ է, ես ուրիշ մեքենայով գնամ, որ ամբողջ ճանապարհին իրար միշտ չկրծենք։ Հա, համաձայն եմ, դե սպասի մեքենա կանչեմ։ Չէ, Լիպո, պեչի, շատ շնորհակալ եմ, ես հիմա կիշնեմ, մի հատ մեքենա կկանգնեմ, լիքը մեքենայով կգնամ։ Ես խիս ես մատացա, լիպո, լիպո վատ եմ։ Դիկի Ռոզա։ Լիպո։ Կեզ ինչ եղավ այկնի։ Լերնում եմ, լիպո։ Դիկի Ռոզա։ Ինչ եղավ այկնի։ Ինչ եղավ։ Դիկի Ռոզա։ Դիկի Ռոզա։ Նա վասկո, սրա վերջի ինչ է անել։ Որ մամենտով որ։ Այն մամենտով որ կապեք փող չկա վրեքնելես։ Յանի ու մոտ կա որ մեր մոտ լնի։ Կասը անջատեցին, լուսի մարդնել ասես լուսնել եմ անջատելու եսօր, եթե փողը չմուծեք, լավա գոնեին ինտերնետը հարևանից են կողացել։ Բա, այդքան է քիչ է, հլը միատել ուտող բերան բերել ես գլխներիս ես նստացրել։ Հա, հա, հենց քո հետ եմ, ավտան ձիլ։ Դո լսի, այ փայլակ, հտենց էլ չմեծացար էլի, արա խամ ես դու, չես հասկանում որ ես, ձեր, ոսկե ձկնիկն եմ, արա ձեր հաջողության գրավականը։ Դու որ հաջողությունն է, բա անհաջողությունը որն է, այ ոսկե ջրես ձկնիկ, հա։ Այդ անհաջողությունը, որ լավ մտածես, կիմանաս ով է, այ դու ես, այն պահից սկսած, որ դու քերուս կողքին սկսեցի դեց անիմաստ ֆրֆրալ խաղեր տալ, քերուս գործը սկսեց դարձվել, ատես Շիքեր ջան։ Քիմ Քարդաշյան տոգոս։ Քիմ Քարդաշյան տոգոսը որն է։ Դե ծիզիլյոն տոգոս էլի։ Ոյ քո արա։ Այդ ոտը պնդծրիր, հա, տեղդ լավ է, ինձ էլ ուզում ես այստանից դուս անես։ Մի րոպե, փայլակ։ Ես գիտես որ տենց հարցեր չեմ կարա որոշեմ, ես փոքր մարդ եմ, որոշողը քերիս է, ասա քեր ջան։ Բայց դուրս գալեմ ես, գիտես, ջոգում ես որ դե ինչա պետք խոսալ։ Դուրս գալեմ, հա, լավացքի սապոն դառած անենց սա սապոնվում, ուզում է համապատասխան տեղդ մտնի, նայի հա, մոմիկ չդառնա հանգարց։ Չի կարա մտնի աղբեր ջան։ Էդ ինչի որ։ Կեմարը ունենք։ Ես գույն հումորի զգացուին մերնեմ քեր ջան, գույն ցավը տանեմ ես։ Դուրն արա քրիդած։ Ի, դու լսի այ խուլիգան։ Դու գնա բացարա, կարող ակ ու տան ծառանեմ ես։ Շվեցարելն եմ ասում եմ գնա դուրը բացարա։ Դու ուզում ես շվեցարելի, ուզում ես լակելի,
տողում շուն ուզում ես լի, ես քո համար դուրը չեմ բացանի։ Երկրորդն էլ կարողա Լուսի մարդն է, եկել է Լուսեր անջատի։ Հա՞։ Հա։ Դե հիմա դուք տեսեք, աղբեր ջան, թե ես այդ հոսանքի մարդուն ոնց եմ հոսանկազրկում։ Հատենաս ինչ անեմ։ Դու կայնի ու դու աննորմալ ես, հա։ Լուսի մարդ մարդ կսպանեն։ Դու ինչ ես հորթի նման աշկերը չռվերես, գնա քերուտ բրդի։ Ես ու բրգեր դից ի՞նչ բան չի, բայց հիմա փայլակ մտածում, չէ՞։ Դու մի քան մտածես, այնի խփի այդ մարդին։ Արա այս սանդը պատրոնն չի քչի մտնում որ։ Դե վերդաս դու դենք ինչ ընդար, դավենա։ Ոսկի գյուլի։ Լսի չապա լագոդություն մի արա այդ քաֆտար։ Լավ արա, մի անգամից դուրեբաց որ մեջ դու լաս թողեմ դրան։ Թող քելքը գլուխը թավակի, այ ախլաս։ Գնա, գնա խփի, գնա խփի, գնա վստի։ Գնա քեզ ով ատիրություն անողը։ Բերտել պրախատոյ դվոր չէ որ գանք հավաքվենք կողքդ։ Խոսքի դու կգաս տիրություն կանես։ Դու մեկ անի տիրություն անի։ Շարժ մար։ Հավտանդիլս կանի, չէ՞ արա։ Քերջան, դու արխին գնա խփի։ Չմտածես, արա տուլիկից բանից են չի բուխա բանակ բերի դասնեն, արա նեղությամբ չեն թողի, հա փայլակ։ Դու լսի իդիոտ։ Դու կարող ես խելքը թողել ես ճուգոտկայում դու եկես, հա։ Դու փայլակ, հա, մյուս անգամ ներվերես չուտես։ Ձերդ դեռ, Քերջան, արխին գնա խփի, գուտեն դավե։ Դավա արա, բաց դուր ասի։ Տո դե բացում եմ ճապալ մեղքը քուվիզը։ Գնա նստի աղբեր։ Բնի սպասի արա, սպասի։ Արա դու։ Հաջան Քերջան, որ հիմա ես խոսքի հետ Լուսի մարդու խփեցի, կարող եմ մեղքը վեգալես վրդ գնաս քերուտ փոխարեն նստես։ Հա, միանու չարա Քերջան, այդ վարիան չի։ Յո, այդ դու պիտի քո ձերով խփես ու դու ես այդ որոշել։ Այդ ինչի՞ որ։ Այմերն եմ ես, ես էլ ձեր պես ստաժավոր գործ թողեմ, պատկերսպես ընգա բերդ, կաշիս կհանեմ, իը։ Դո՞ն ես ես բացերը ջեսի արդեն իսկականի ձարը, բաս դուրը։ Լավ ես մտածել։ Հա, լավ եմ մտածել, շուտ արա, թե չէ քեզ եմ խփելու արդեն արա, դավայ։ Այ ախմախ, մեծ մամենը չկրակես։ Մամենս ինչ չի կանում, հա։ Ես դու ես աղջի, ինչի համար ես եկել։ Սանկովրես զենք չպայես, քյաս սաֆատ։